Հարգելի դատարան, երկար չեմ խոսալու և երևի իմաց չկա կրկնել այն, ինչ ասել եմ անցած անգամ, հուսով եմ, որ հիշում եք։ Համոզված եմ, որ նստած բոլոր այս դայլեջում, լավ գիտակցում եմ, որ չկա, որ ոչ հիմքեր, ոչ պայմաններ ինձ կալանքի տակ պահելու և սաղողատի հետևանքը մի գործընթացի Հայաստանում, որը ինձ թիրախավորել է որպես նշանակված մեղավոր այս ամբողջ գործընթացում։ Այս ամենը հասկանում եմ և հատկապես այս վերջի իրադարձությունների հետ կապված նաև սահմանական դատարանի շուրջ հասկանում եմ, թե ինչ վիճակում են հայտնվել դատավորները, երբ այդ Ֆեմիդայի կշիռքի վրա մի կողմին դնում են իրենց խոցելիությունը, իշխանությունների առջև, դատախազության, իրավապահ մարմինների առջև, իսկ այդ Ֆեմիդայի կշիռքի մյուս կողմի վրա դնում է իր արժանապատվությունը, իր արհեստավարժությունը, իր խիղճը։ Եվ ուղղակի մարդիկ պետք է հիշեն, թե վերջին անգամ իրենց տանիքը երբ են մորոքել, կամ վերջին անգամ միգուցե մի սառնարան են առել 5 տարի առաջ, որի կտրոնը պահել են, թե չեն պահել, և վաղը մյուս օր հարցեր կտան, որոնց պատասխանը որևէ ձև չի կարողանալու տա։ Որևէ սա ուրիշ շատ արդյունքը լինում է դատավորի խոցելիության աստիճանից բխող։ Ցավոք սա է իրականությունը, ըստ էության կա շենքեր, դատավորներ, դատախազներ, այս ամենը ինչ կոչվում է արդարադատություն, բայց չկա ինք արդարադատությունը, որովհետև այս իմ նկարագրած սխեմայի մեջ արդարադատությունը գոյություն չունի, կան սիմվոլները, կան մարդիկ, պաշտոնյաներ, բայց չկա արդարադատություն։ Հիմա սա է վիճակը։ Ինչ վերաբերվում է, հասկանում եմ, որ նաև դուք եք այս վիճակում և ստիպված եք լինելու նաև գնահատել սեփական խոցելիությունը մյուս հանգամանքների հետ։ Կներեք, հիմա անցնում եմ… Հենց այա քննարկվող հարցը։ Ընդունում եմ, հիմա գիտեք իմ համար մի քիչ տհաճ է կաղնել այստեղ և փորձել համոզել, որ ես փախնելու մտադրություն չունեմ և խոչընդոտելու մտադրություն չունեմ, ուղղակի կենսագրության հետ չի բռնում։ Եվ ընդհանրապես այս դայլիճի այս թևում նստած մարդկանցից ոչ մեկը ոչ փախնող է, ոչ խոչընդոտող է, մարդիկ իրենց ամբողջ կյանքում առաջնորդվել են միայն իրենց արժանապատվությամբ և հայրենասիրությամբ։ Սա է պաստը, հիմա ով ինչ խոսա, դատախազը, դուժողների, ներկայությունները, պաստաբանները, այն կողմից, ինչ էլ խոսան, սա մեր կենսագրությունից ոչող չի կարող ջնջը։ Եվ իրոք ես ստիպված պետք է կրկնեմ, թե չեմ խոչ ես ամենից շատ մեմ շագրգրված այս դատավարության մեջ, արդար դատավարության մեջ, բոլորից շատ։ Քանի որ դուք նաև անցած ձեր որոշման մեջ նշել եք, որ խուսափելու ռիսկերը չկան, բայց նվաղ չապով մնացել են խոչընդոտելու ռիսկերը, ուղղակի հիշեցնեմ, որ խոչընդոտելու սուբյեկտը նաև չկա։ Քրեական գործի բնույթը, այդ փաստաբան Սահակյանը դա էր ուզում ասել, գործի բնույթը այնպիսինն է, որ այդ սուբյեկտը չկա։ Ես չեմ կարող 10 տարի անց իմ հրամանագիրը փոխել արտակարգ դրություն մտցնելու մասին։ Չեմ կարող փոխել փաստը պատմական, եւ չեմ ժխտում, այո, ստորագրել եմ, եւ չեմ կարող փոխել նաեւ այդ հանդիպումը։ Եվ այդ հանդիպան, այսպես ասենք, 14-15 ծուսմունքից գրեթե բոլոր էր, բացի մեկ մարդու մի նախադասությունից համաձայն է։ Ոչ չկա սուբյեկտը փոխելու մոտիվը, որը կարող է նաև ինչ-որ տեղ ասես, ինչ-որ կողքից նայես և ասես կարող է սա փորձել փոխել։ Բայց տեսակով, բնավորությամբ այս թևում նստած մարդիկ նույնիսկ թույլ չեն տալ իրենց
որևէ մեկին դիմել մի հարցով, որով իրենք ինչ որ չափով նվաստացնելու են իրենց սեփական առօրյանապատվությունը։ Ես չեմ պատկերացնում, թե ոնց պետք է մեկին ասեմ, մի վկա են, ասեմ, գիտես, ցուցմունքդ լավ չի, այդ մի քիչ փոխ է, էլի, մի քիչ սենց ռետուշ է, ամոթից կմեռնի։ Հասկանում եք, դա հասկանալը, ես այսպիսի տեսակ մարդկանց չեմ հանդիպել իմ կյանքում, չեմ շփվել։ Ես այդ դատախազները, ես չգիտեմ, իրենք այդպես են մտածում, թե ուղղակի իրենց գործն են անում, բայց անկեղծ ասեմ, այդ տեսակը իմ համար անծանոթ տեսակ է, անծանոթ տեսակ է, ես իրոք ծանր վիճակում եմ ինձ դրա։ Հիմա նայեմ, ես ինչ որ պետք է, ինչ որ պետք է ասեի, ես ասացի։ Հիմա այդ Ֆեմիդայի կշերքը ձեր ձեռքին է, նայեք ոնց է կարող։